Ողջույն բոլորին, շարունակենք շտեմարանային առաջադրանքները, շտեմարան 1, section 2. Late at night, a young man who was going home from the railway station felt he... Ուշ գիշերին երիտասարդ տղամարդը ով տուն էր գնում railway station, ինչպես արդեն տեսնում եք էկրանին, նշանակում է երկաթգծի կայարան, զգաց, որ նա was following, հետևում էր, has been following, հետևել է, had been followed, հետևվել էր, այդպես թարգմանենք, չնայած կրավորական սեռում հետևել բայը չի հնչում հայերեն, was being followed, հետևվում էր, դե տեսեք, was going, գնում էր և հետևվում էր, այսինքն նրան հետևում էին, այդպես թարգմանենք, այսինքն պետք է մեկը ընտրենք D տարբերակը. He got very nervous, turned around and asked. Նա շատ նյարդայնացավ, շրջվեց և հարցրեց. What? Ինչ? Are you wanting? Ինչ ես ուզում? Have you wanted? Ինչ ես ուզել? Do you want? Ինչ ես ուզում? Did you want? Ինչ էիր ուզում? Դե տեսեք, երբ որ նա շրջվում է ու խոսում է, նա խոսում է ապառնիով, ներողություն, ներկայով, չնայած որ տեքստը անցյալով է դրված, նա խոսում է ներկայով։ Այսինքն ինչ ես դու ուզում պետք է լինի, ու ինչպես հիշում եք, want-ը ing չեր վերցնում հիմնականում, այսինքն պետք է պարզապես present simple դնենք. What do you want? Ինչ ես ուզում կամ ինչ եք ուզում? Why are you following me? Ինչու եք դուք հետևում ինձ? I want to find Mr. Smith. Ես ուզում եմ գտնել Mr. Smith-ին. I know if I follow you, his place. Ես գիտեմ, որ եթե հետևեմ ձեզ, ես նրա տեղը. Will find կգտնեմ. Will have found գտած կլինեմ. Will be found կգտնվեմ. Would find կգտնեի. Դե իհարկե ես կգտնեմ նրա տեղը. Այնպես որ A-ն ենք ընտրում. He next to you. Նա ձեր կողքին. Was living ապրում էր. Will be living ապրելիս կլինի. Lives ապրում է. Lived ապրել էր կամ ապրեց. Դե իհարկե ներկայով, որովհետև եթե նա հետևում է այս տղամարդուն, ուրեմն հիմա է ապրում, հետևաբար C-ն ենք ընտրում lives. Answered the other man with a smile. Պատասխանեց մյուս տղամարդը ժպիտով. Late at night, a young man who was going home from the railway station felt he was being followed. He got very nervous, turned around and asked, What do you want? Why are you following me? I want to find Mr. Smith. I know if I follow you, I will find his place. He lives next to you, answered the other man with a smile. Հաջորդ առաջադրանքը. I wonder if you know the short plump woman who out just now. Ինձ հետաքրքիր է, դու ճանաչում ես կարճահասակ plump բառը անցել ենք, նշանակում է թմբլիկ։ Թմբլիկ կնոջը ով դուրս հենց նոր։ Has gone գնացել է, had gone գնացել էր, will be going գնալիս կլինի, went գնաց։ Դե իհարկե դին ենք ընտրում, ով դուրս գնաց հենց նոր։ She is a bank manager. Նա բանկի կառավարիչ է. And the most amazing thing about her is the fact that she in the same bank for 30 years this autumn. Եվ ամենազարմանահրաշ բանը նրա մասին այն փաստն է, որ նա նույն բանկում 30 տարի է այս աշնանը։ Is working աշխատում է, will work կաշխատի, has worked աշխատել է, will have worked աշխատած կլինի։ Տեսեք, perfect ենք ընտրում, դա միանշանակ, որովհետև for 30 years ունենք, for ունենք։ Հիմա հասկանանք, թե ապառնի ենք ընտրում արդյոք, թե ներկա ժամանակաձև։ Ասում է այս աշուն, այսինքն այս աշնանը նոր կլրանա 30 տարին, այլ կերպ ասած պետք է ապառնի ժամանակաձև ընտրենք will have worked, աշխատած կլինի։ I wonder if you know the short plump woman who went out just now. She is a bank manager. And the most amazing thing about her is the fact that she will have worked in the same bank for 30 years this autumn. Անցանք հաջորդ վարժությանը. After Howard Carter, Tutankhamun's
tomb, strange reports appeared in the newspapers. Howard Carter-ի Թութանհամոնի tomb նշանակում է գերեզման։ Գերեզմանը տարօրինակ զեկույցներ հայտնվեցին թերթերում։ Հիմա հասկանանք, թե ինչ ժամանակաձև պետք է ընտրենք։ Has discovered բացահայտել է, was discovered բացահայտվեց, had discovered բացահայտել էր, would have discovered բացահայտած կլիներ։ Տեսեք, ուրեմն ասում է տարօրինակ զեկույցներ հայտնվեցին։ Այսինքն հայտնվեցին այն բանից հետո, երբ ինչ-որ բան կատարվեց անցյալում։ Այսինքն Howard Carter-ը բացահայտեց մինչև այդ տարօրինակ զեկույցների հայտնվելը։ Այլ կերպ ասած պետք է past perfect ընտրենք C տարբերակը։ Had discovered բացահայտել էր կամ հայտնաբերել էր։ Three of the people who had taken part in the discovery soon afterwards. Երեք մարդ, ովքեր had taken part, այսինքն մասնակցել էին բացահայտմանը, շուտով դրանից հետո։ Had died, մահացել էին, were died, դե սա ընդհանրապես թարգմանելու իմաստ չկա կարծում եմ, որովհետև կրավորական սեռը կրկին հայերենում չի հնչում, եթե ասենք օրինակ մահացվեցին։ Died մահացան, have died մահացել են։ Ոչ մի հուշող բան չկա, որ ինչ-որ ուրիշ բան պետք է ընտրենք պարզապես past simple, սովորական past simple։ Մահացան շուտով։ Fortunately nothing terrible happened to Carter։ Բարեբախտաբար ոչ մի սարսափելի բան չպատահեց Carter-ի հետ։ Archaeologists the Valley of Kings for years, but until Carter's discovery nothing was found. Հնագետները The Valley of Kings նշանակում է, եթե բառացի թարգմանենք, արքաների հովիտը, տարիներ շարունակ, բայց մինչև Carter-ի բացահայտումը ոչինչ չգտնվեց, չէր գտնվել։ Would have searched փնտրած կլինեին, were searching, փնտրում էին, have been searching, փնտրում են, had been searching, փնտրում էին։ Տեսեք, քանի որ ունենք for-ը, եւ ինչպես հիշում եք, սա արդեն գործողություն է անցյալից առաջ, պետք է ընտրենք past perfect continuous, այսինքն դի տարբերակը, had been searching։ After Howard Carter had discovered Tutankhamun's tomb, strange reports appeared in the newspapers. Three of the people who had taken part in the discovery died soon afterwards. Fortunately, nothing terrible happened to Carter. Archaeologists had been searching the Valley of Kings for years, but until Carter's discovery, nothing was found. It was a cold, stormy night. Ցուրտ փոթորկոտ գիշեր էր. A traveler was riding his horse along the muddy road. Ճանապարհորդը վարում էր իր ձին ցեխոտ ճանապարհով. Muddy բառը անցել ենք, դրա համար էլ չեմ գրում. It heavily and he to his skin. Հորդառատ կերպով եւ նա դեպի իր մաշկը, այսպես թարգմանենք։ Ուրեմն it has been raining. Անձրևում է, was raining, անձրևում էր, would be raining, անձրևելիս կլիներ, rained, անձրևեց։ Դե քանի որ անձրևելը շարունակական գործողություն է, ընտրում ենք հենց was raining-ը, past continuous, and he, եւ նա, had been soaked, թրջվել էր, was being soaked, թրջվում էր, would be soaked, թրջված կլիներ, was soaked, թրջված էր։ Դե իհարկե թրջված էր, էլի շարունակում ենք նույն տրամաբանությամբ past simple ենք ընտրում, թրջված էր մինչև ոսկորների ծայրը։ Անգլերենում դա ասում են soaked to his skin, հայերենում դե մինչև ոսկորների ծայրը։ He
for a few hours before he could find an inn. Նա մի քանի ժամ մինչև կարողացավ գտնել, in նշանակում է պանդոկ։ Այ այս բառը կգրենք։ Կարողացավ պանդոկ գտնել։ Ուրեմն նա writes վարում է, was writing վարում էր, had been writing վարել էր, had been written վարվել էր։ Սա էլի անիմաստ է հնչում հայերեն։ Ուրեմն տեսնում ենք այն, որ մենք ունենք for-ը, այսինքն պետք է լինի perfect ժամանակաձև, սին ենք ընտրում։ Նաև հաջորդ բառերն են դրան հուշում, որովհետև տեսեք, նա վարում էր մինչև գտնելը, այսինքն անցյալից առաջ գործողությունն է իրականացվել, սա մեզ հուշում է, որ պետք է perfect ժամանակաձև լինի, և for-ն էլ հուշում է, որ պետք է continuous լինի, այսինքն perfect continuous։ It was a cold, stormy night. A traveler was riding his horse along the muddy road. It was raining heavily and he was soaked to his skin. He had been riding for a few hours before he could find an inn. Եվ այսօրվա վերջին առաջադրանքը. I have just received a letter from my old school informing me that my former headmaster, Mr. Page, next week. Ես հենց նոր ստացել եմ նամակ իմ հին դպրոցից, որը տեղեկացնում է ինձ, որ իմ former նշանակում է նախկին և headmaster նշանակում է տնօրեն, որ իմ նախկին տնօրեն Mr. Page-ը, պարոն Page-ը, մյուս շաբաթ retires թոշակի է անցնում, would retire թոշակի կանցներ, will be retiring թոշակի անցնելիս կլինի, was retiring թոշակի էր անցնում։ Տեսեք, դե քանի որ ունենք next week արտահայտությունը, արդեն հասկանալի որ պետք է լինի հենց ապառնի ժամանակաձև, այսինքն be տարբերակը։ Հետո, to mark the occasion, a present will be sent to him by his old and new pupils of the school. Առիթը նշելու համար նվեր կուղարկվի նրան դպրոցի իր հին և նոր աշակերտների կողմից. All those who, towards the gift, will sign their names in a large album. Բոլոր նրանք, ովքեր նվերը կստորագրեն իրենց անունները մեծ ալբոմում. Had contributed, նպաստել էին, will contribute, կնպաստեն, has contributed, նպաստել է ներողություն, were contributing, նպաստում էին։ Դե իհարկե, քանի որ էլի ապառնի ժամանակաձև է, կրկին be տարբերակն ենք ընտրում։ Ներողություն, այստեղ C պետք է գրեի, որովհետև will be retiring, ինչպես նշել էինք։ Ուրեմն, և վերջինի համար, It is interesting to mention that the day before his retirement, Mr. Page, for a total of 40 years. Հետաքրքիր է նշել, որ նրա թոշակի անցնելուց մեկ օր առաջ, պարոն Page-ը, total նշանակում է ընդհանուր։ Սա էլ գրենք։ Ընդհանուր 40 տարի։ Will have taught ուսուցանելիս կլինի, will be teaching, կրկին ուսուցանելիս կլինի, is teaching, ուսուցանում է, had taught, ուսուցանել էր։ Դե տեսեք, քանի որ ունենք for a total, այսինքն for ունենք, պետք է ընտրենք perfect ժամանակաձևով, a տարբերակը։ Will have taught. I have just received a letter from my old school informing me that my former headmaster, Mr. Page, will be retiring next week. To mark the occasion, a present will be sent to him by his old and new pupils of the school. All those who will contribute towards the gift will sign their names in a large album. It's interesting to mention that the day before his retirement, Mr. Page will have taught for a total of 40 years.
Դե ինչ այսօրվա համար այսքանը, մի մոռացեք եւ բաժանորդագրվեք ալիքին, ինչպես նաեւ սեղմեք զանգակի կոճակը, եթե ցանկանում եք հետագա հոլովակների տեղադրման մասին առաջինը իմանալ։ Շնորհակալություն։